Օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին վիճահարույց օրինագիծը վերջնականապես ուժի մեջ է մտնում Վրաստանի խորհրդարանի խոսնակ Շալվա Պապուաշվիլին այսօր ստորագրեց երեք ընթերցում անցած նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի կողմից վետոյի ենթարկված և խորհրդարանի կողմից ևս մեկ անգամ արդեն նախորդ շաբաթ հաստատված այս օրինագիծը։ Ես այսօր ստորագրեցի օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքը, վաղն արդեն այն կհրապարակվի պաշտոնական տեղեկագրում և դրանից սկսած 60 օրվա ընթացքում արդարադատության նախարարությունը կմշակի ենթաօրենս դրական այն ակտերը, որոնց հիման վրա էլ այս օրենքը գործելու է։ 60 օր հետո արտերկրից ֆինանսավորվող կազմակերպությունները պարտավոր կլինեն գրանցվել և ներկայացնել 2023 թվականի ընթացքում ստացած իրենց եկամուտների հայտարարագիրը, նշում էր Վրաստանի խորհրդարանը։ Թանի նախագահը, պնդելով, թե այս քայլով ոչ կառավարական սեկտորի աշխատանքը երկրում անհամեմատ ավելի թափանցիկ է դառնալու։ Այսուհետ հայտնի կլինի, թե ուր է ուղղվում արտերկրից ստացվող ֆինանսավորումը, և մենք կտեղեկանանք, որ այդ գումարները երբեմն ծախսվում են արմատական գործունեության վրա, տրամադրվում են նաև այնպիսի կազմակերպությունների, որոնք վերջին շրջանում զբաղված են ահաբեկման ու սպառնալիքներ հնչեցնելով, հայտարարում էր Պապուաշվիլին։ Վրաստանի առաջատար ոչ կառավարական կազմակերպությունները այսօր հայտարարեցին, որ չեն պատրաստվում կատարել օրենքի պահանջները և արդարադատության նախարարության կողմից ստեղծվող հատուկ ռեստրում, որպես օտարերկրյա գործակալներ չեն գրանցվելու։ Այդ դեպքում նրանք նախ ստիպված կլինեն տուգանք մուծել, հետագայում էլ այդ կազմակերպությունների հաշվեհամարները կարող են արգելափակվել, ինչն անհնարին կդարձնի նրանց գործունեությունը, ՀԿ-ների հայտարարությանը հակադարձեց Թբիլիսի քաղաքապետ Կախա Կալաձեն։ Օտարերկրյա գործակալների մասին օրենքը, սակայն, կարող է նաև հակառակ էֆեկտն ունենալ հոկտեմբերին կայանալիք խորհրդարանական ընտրություններից առաջ վրացական ընդդիմության միավորման յուրատեսակ խթան հանդիսանալով։ Այսօր հեռավար կապի միջոցով միանալով Թբիլիսիի քաղաքային դատարանում ընթացող նիստին, Վրաստանի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլին իր կողմնակիցներին կոչ արեց սահմանափակել հավակնությունները և դաշինք կազմել ավելի մանր ներկուսակցությունների հետ։ Ես կոչով դիմում եմ ազգային միացյալ շարժմանը, հաշվարկեք բոլոր կուսակցությունների վարկանիշները և մեր քվոտաների կեսը տրամադրեք այլ ուժերին, միավորման այլ ընտրանք գոյություն չունի, հայտարարում էր Սաակաշվիլին։ Ընդդիմության միավորման ուղված առաջին քայլը կարող է դառնալ նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի կողմից առաջարկված այսպես կոչված վրացական հռչակագրի տեքստի ստորագրումը։ Նախագահն այս փաստաթուղթը հրապարակել էր նախորդ շաբաթ, առաջարկելով, որպեսզի ընդդիմադիր բոլոր ուժերը միանան դրան։ Զուրաբիշվիլի աշխատակազմում մշակված այս փաստաթղթի համաձայն ընդդիմությունը պարտավորվում է հոկտեմբերի 26-ին կայանալիք ընտրություններում հաղթանակի դեպքում ժամանակավոր կառավարություն ձևավորել, որը մի շարք բարեփոխումներ կձեռնարկի նախ և առաջ չեղարկելով օտարերկրյա գործակալների մասին օրենքը։ Բացի այդ, Զուրաբիշվիլին առաջարկում է հոկտեմբերին ընդդիմության հաղթանակի դեպքում որոշ ժամանակից նոր խորհրդարանական ընտրություններ անցկացնել ազատ և արդար պայմաններում։ Մի շարք ընդդիմադիր կուսակցությունների ղեկավարներ իրենց ստորագրություններն այս փաստաթղթի տակ արդեն իսկ դրել են, նրանք սակայն ընդգծում են նախագահի կողմից շրջանառության մեջ դրված հայտարարության ստորագրումը չի նշանակում, թե ընդդիմադիրները հոկտեմբերյան ընտրություններին միասնական ցուցակով են մասնակցելու։ Այս հռչակագիրը ոչ թե համատեղ գործնական քայլերի, այլ Կրեմլի և Պուտինի հանձնարարությունները կատարող ռուսական վարչախումբը հեռացնելու մասին պայմանավորվածություն է։ Սա միասնականության վկայություն է, բայց ոչ միասնական ցուցակ կամ մեկ միասնական քաղաքական շարժում։ Վրացական հռչակագրի ստորագրումից հետո հայտարարում էր Լելո կուսակցության ղեկավար Մամուկա Խազարաձեն։